անասելի մեծ ավանդուն են հայ գործիքահարները Մուղամաթի ժանրի զարգացման ասպարեզում։ Մենք չենք կարող հերքել, որ ռաբիզը իրապես եղել է եւ կա եւ չի կարող չլինել։ Սայատնովան կատարելիս մեջ ռաբիզ խաղիկներով են այդ նույն խաղիկանում հոտնկայս ծափահարում են։ Չգիտեմ այդ ինչեր են մցնում։ Ախր Սայատնովան այդ ձևով չի գրել, էլի որ դու գերքում եք ոչ Մուղամ մակամ տերմինը, ոչ Աշուխ տերմինը, ադրբեջանական, եթե կա ադրբեջանական ավանդույթ ստեյության թուրքական նույն երաշտությունն է, որևէ առնչություն չունի նրանց երաշտության հետ, որտեղ ժանրի ցակումը կապվում է արաբա իրանական մշակույթի հետ։ Բաց թեմա այսօր ժամը 20:00-ին։